Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ Արգելի Տիկին Ավանեսյան. Ես ես վերջերս էլի հարցում էի ուղարկել ձեր նախարարություն Տիկին Ավանեսյան, խնդրելով ինձ տրամադրել Երևանում գործող բժշկական կենտրոնների տնօրենների 23 թվականին ստացած պարգևավճարներ, հավելավճարներ եւ այլն. Շատ զարմացա պատասխանից, որ պարզվեց, որ բժշկական 100% պետական մասնաբաժնով բժշկական կենտրոնների տնօրենների աշխատավարձ պարգևավճարն ու հավելավճարը փաստորեն հանդիսանում անձնական տվյալների գաղտնիության մասին օրենքով պաշտպանված տվյալ, դրան զուգահեռ պարզվեց, որ 100% պետական մասնաբաժնով գործող ընկերությունների տնօրենները փաստորեն չեն ուզում պատգամավորին տրամադրել նման տեղեկատվություն, ես ուզում եմ ուղղակի, որպեսզի մենք իրար ճիշտ հասկանանք, ազգային ժողովի պատգամավորը Տիկին Ավանեսյան, օրինակ ես որպես քննիչ հանձնաժողովի անդամ, ծանոթ եմ ու ծանոթացել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կիրառման պլանին, բայց 100% պետական մասնաբաժնով գործող ընկերության տնօրենի ստացած պարգևավճարները փաստորեն ազգային ժողովի պատգամավորի համար անհասանելի են։ Ազգային ժողովի պատգամավորի համար անհասանելի է, թե 100% պետական մասնաբաժնով ընկերությունում ինչ հերթափոխով են աշխատում աշխատողները։ Ստանում ենք բողոքներ, դիմում ենք, ասում ենք մարդիկ 32 ժամ աշխատելու հետ կապված բողոքներ ունեն, պարզվում է դա էլ առևտրային գաղտնիք է։ Ես ուզում եմ հասկանալ, ոնց է հնարավոր, որ զինված ուժերի հետ կապված գաղտնիքները պատգամավորներին հասանելի լինեն, բայց 100% պետական մասնաբաժնով աշխատող ընկերությունները այդքան անհասանելի լինեն։ Ես մեր պետաիրավականի գործընկերներին իրականում պիտի խնդրեմ, որ սկսեն աշխատել օրենսդրական նախաձեռնության շուրջ, որպեսզի 100% պետական մասնաբաժնով ընկերությունների տնօրենները, կոնկրետ ԲԿ-ների տնօրենները դառնան հայտարարատու անձինք ու հայտարարագիր ներկայացնեն ԿԿՀ-ին, ոչ թե պետ եկամուտներին, որովհետև կներեք, դա նորմալ չի, երբ որ 5 միլիարդ բյուջե կառավարող մարդը հրաժարվում է որոշակի թափանցիկություն տրամադրի, որոշակի հաշվետվողականություն տրամադրի ազգային ժողովին, ու ես կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք պետք է որոշակի աշխատանք տանենք, ու ես նախ եւ առաջ խնդրում եմ, որ մենք որոշակի մոտեցում վերանայենք ազգային ժողովի նկատմամբ, որտեղ Տիկին Ավանեսյան 1000 ներերեգություն, բայց ազգային ժողովը բյուջե է հաստատում։ Հիմա դուք նորից գալու եք բյուջե եք ուզելու, ասելու եք առողջապահության նախարարությունը հատկացնել այսքան բյուջե։ Իսկ ինչի պետք է այս մարդիկ կողմ քվյարկեն, եթե մենք չգիտենք այդ բյուջեից ինչքան փող ուրա գնում։ Օրինակ մենք այդ բյուջեն հաստատելուց պիտի իմանանք, ներերեգություն ավարտում եմ ասում, պետք է իմանանք այդ բյուջեն հաստատելուց, թե կոնկրետ մի հոգի ինչքան պարգևավճար ստանում, ինչքան աշխատավարձ ստանում։ Այդ ես չեմ հասկանում այս մոտեցումը, շնորհակալություն։ Անդրադառնալով պարոն Ալեքսանյանի հարցին, կարծում եմ շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Ալեքսանյան, եւ այո, տարբեր տիպի գաղտնիքներ, տարբեր տիպի օրենքներով են կարգավորվում, եւ եթե մի անձ կամ մի անհատ պաշտոնատար անձ ունի հասանելիություն մի տիպի գաղտնիքի, դա չի նշանակում ապրիորի, որ նա հասանելիություն ունի բոլոր տեսակի գաղտնի ինֆորմացիային։ Այո, դու կարող ես ունենալ հասանելիություն ռազմական ամենա բարձր տիպի հույժ գաղտնի ինֆորմացիայի, բայց օրինակ չեք կարող ինֆորմացիա ունենալ ին բժշկական տվյալների մասով։ Գիտեք, որ հայտարարագրման մասով մեր պետությունը, կառավարությունը որոշակի փոփոխություններ ունի, եւ շուտով բոլոր այն անձինք, ովքեր որ ենթակա են հայտարարագրման, կհայտարարագրեն, եւ օրենքի ուժով դուք հասանելիություն կունենաք նաեւ այս ինֆորմացիային։ Հաջորդիվ, հա, կներեք։ Ոչինչ, լավ, ավարտեք, չէ՞։ Միտքս ավարտեմ, ինչպես ասացի, թե դեղերի շրջանառության մասով եւ թե շտապօգնության մասով ես վաղը անպայման կանդրադառնամ բոլոր հարցերին, շնորհակալություն։